Aveli can mecu 3 miliard dirham hatkatsvets 2 mankapartezi 6 modulayin dprotsi, 1 avak dprotsi masnashenki, 15 dprotsi marzadahlichi karutsman, 11 dprotsi marzadahlichi verakarutsman, 8 dprotsi nakhagatsanakhashvayin pastatghteri mshakman yev portsakhnutyan finansavorman. Varchapete andrajesht hamarets obyektneri shahagortsman zhamketneri sahmanuma. Nakharar Andreasyani khoskov nakhagatsov nakhatesvats bolor obyektneri shahagortsman zhamketnere hstaketsvats en. Praktikayam gnumenk inch iradrutyun enk tesnum, gnumenk vor shinarutyunn avartvela, bats guykh tegh chi hasel. Es yekrort problema. Shinarutyunn avartvela, guykh tegh chi hasel, bats khosankh chen miatsrel. Es yerrort problem. Shinarutyunn avartvela, guykh hasela, khosankh miatsrel en jur chka. Inch hamar shahagortsman zhamketnena, yefor ashakertnere mtnum en entegh yev nranc evakuatsnelu anrajeshtutyun chi arachanum, asenk. Հաջորդորը կամ մի շապատից։ Հստակ ժամկետներ դնենք, բայց մի իքս պահի պետք է այդ ժամկետը արդեն երկաթյա լինի, հակառակ դեպքում իսկականից տենց կարող են տասնյակ տարիներով շինարարությունները, նույն եթե ոչ տասնյակ տարիներով, դե մի քանի տարիներով։ Անդրեասյանն ասաց, Ջրառատի ծանրամարտի մարզադպրոցը կշահագործվի ապրիլի 10-ին, նշեց նախատեսվող բոլոր դպրոցների շահագործման ժամկետները։ Նիկոլ Փաշինյանը խնդիր դրեց ապահովել ենթակառուցվածքների լիարժեք գործարկումը։ Հոսանքը, ջուրը, արևային պանելները լինեն միացված, բացառվեն կիսատիրավիճակները։ Մարզպետները նշեցին, որ պարբերաբար այցելում և հետևում են իրենց մարզերում կառուցվող օբյեկտների շինարարությանը։ Շիրակի մարզպետը դժգոհեց շինարարության տեմպից ու որակից։ Կապսի դպրոցի պատուհաններն են շատ անորակ։ Տեղեկացրել ենք նաև պատվիրատուին, առաջարկում ենք, որ վերանային այդ պատուհանների հարցը։ Ո՞վ է պատվիրատուն։ Քաղաքաշինության կոմիտե։ Չեմ հասցրել այցելել, բայց քանի որ մի քիչ ավելի ուշ էր ժամկետը դրված, բայց անպայման հաջորդ շաբաթ կայցել եմ Շիրակ, կփորձեմ ավելի հստակ հասկանամ խնդիրները։ Մարզպետի խոսքով դպրոցի գույքը արդեն տեղում է։ Նախարար Անդրեասյանն էլ տեղեկացրեց, որ կապսի դպրոցի շահագործումը նախատեսված է հուլիսի 25-ին։ Համոզված ենք, որ մեր տեխնիկական առաջադրանքներով ճիշտ ենք նկարագրում։ Կառուցվածքի իմաստով այո, պան վարչապետ, որտեղ անցյալ տարի զգալի աշխատանք են կարել հենց դպրոցական շենքերի կառուցվածքը հասկանալու, թե մեզ քանի սենյակներ են պետք լաբորատորիաների համար և դասասենյակների համար, հաշվի առնելով նաև կրթական գործընթացի պահանջները։ Այդ իմաստով վերջին ճշգրտումը, որ իրականացրել ենք, վերաբերել է մարզադահլիճների չափերին։ Մեծ մասշտաբի մասին եք ասում, բայց ես հիմա ուզում եմ պատուհանին անդրադառնամ։ Պատուհանին, ծորակին, ցնցուղին, չնայած ես համոզված եմ արդեն, որ մենք չենք կարողանում նկարագրել, որովհետև մենք այդ կարողությունները չունենք, որ մեզ այս պատուհանն ապետ։ Դե գնում ենք պատուհանա դրել։ Ձերուսած պատուհան չի, հա պատուհանա։ Էս հա դրել ենք։ Պատուհան չի, հա պատուհանա։ Բայց արանքից փչում, կամ չգիտեմ, տեսքը այն չի, որակը այն չի, եւ այստեղ է մեր խնդիրները։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը արձագանքեց, որ նույնիսկ Երևանում կան դպրոցներ, որտեղ բեկ կապալառուն տեղադրել է տարբեր որակի պատուհաններ։ Հեշտ լուծելի խնդիր չի, ինչ որ մի բան մի քայլ արել ենք, որ գնանք դեպի ստանդարտացման ուղղությամբ, երբեմն դեպքեր կան նույնիսկ, որ մեր պատվիրատուները կապալառուների հետ աշխատանքի ժամանակ ստիպված են լինում, ասեն դու բեր 3 օրինակ ցույց տուր, մենք ասենք, թե դրանցից որը կարող ես որակի տեսանկյունից տեղադրել, որ հետո խնդիրներ չլինեն, բայց դա նշանակում է, որ մեր պատվիրատուները մտնեն ամեն մի դպրոցի շինարարության ընթացքի մեջ և փորձում են կապալառուի հետ միասին դեպք-դեպք համաձայնվել կամ չհամաձայնվել։ Սա էլ ինչ-որ տեղ վարչարական պրոբլեմներ առաջացնող հարց է։ Պետք է արձանագրենք պրոբլեմը, գնանք շարունակենք սովորել լուծել։ Բայց եկեք, ես շատ կարևոր արձանագրում եմ, եկեք արձանագրենք, որ մենք չգիտենք, մենք դպրոց կառուցել չգիտենք, չգիտենք, մենք սովորում ենք, զրոյից սովորում ենք։ Մոտ 280 միլիոն դրամ հատկացվեց Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում UEFA-ի ֆուտզալի չեմպիոնների լիգայի կիսաեզրափակիչ և եզրափակիչ մրցաշարի հանդիպումները անցկացնելու համար։ Անդրեասյանի խոսքով վերջին տարիներին հատկապես հաջող է հանդես գալիս Հայաստանի ֆուտզալի հավաքականը, որը վարկանիշային առումով տեղ է գտել Եվրոպայի 20 լավագույն հավաքականների շարքում և 2023-ին առաջին անգամ մտել է էլիտ ռաունդի եզրափակիչ փուլ։ Այժմ արդեն խաղային մարզաձևերի զարգացման նոր հնարավորություն է ձևավորվում, քանի որ 2024 թվականի ապրիլ-մայիս ամիսներին Երևան քաղաքում նախատեսվում է անցկացնել UEFA-ի ֆուտզալի չեմպիոնների լիգայի եզրափակիչ մրցաշարի հանդիպումները։
Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հայտը հաղթող է ճանաչվել Հունաստանի, Լիտվայի, Լեհաստանի, Իսպանիայի և Շվեյցարիայի ֆուտբոլի ֆեդերացիաների հետ մրցակցությունում։ Այսպիսով առաջին անգամ որևէ խաղային մարզաձևի Եվրագավաթային եզրափակիչը կանցկացվի Հայաստանի Հանրապետությունում։ Ֆուտզալի Չեմպիոնների լիգայի եզրափակչին կմասնակցեն իսպանական Բարսելոնան և Պալմա ֆուտզալը, պորտուգալական Սպորտինգը և Բենֆիկան։ Կիսաեզրափակիչները կկայանան մայիսի 3-ին, եզրափակիչը և 3-րդ տեղի հանդիպումը մայիսի 5-ին։ Մարտի 14-ին կկայանա վիճակահանությունը։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի խոսքով, վիճակահանությունից հետո տոմսերը կվաճառվեն էլեկտրոնային հարթակներում։ Արժեքը լինելու է 1000-ից 5000 դրամի սահմանում։ Այս պահին ավելի քան 50 երկիր գնել է Հայաստանից հեռարձակում իրականացնելու իրավունք, բայց մեր գործընկերները հեֆեից ասում են, որ այդ թիվը ամենայն հավանականությամբ 7 տասնյակը կգերազանցի։ Այս մրցաշարը շատ ուրեմն պոպուլյար է և մեծ երկրպագուներ ունեն, և այս առումով Հայաստանի նաև զբոսաշրջային, ինչպես տիկի նախարարը նշեց, և իմիջային առումով շատ կարևոր է։ Եվ ուզում եմ ասել, որ հազվադեպ է լինում, որ եզրափակիչում թիմ չի լինում և այդ երկրին իրավունք են տալիս նման եզրափակիչ փուլ անցկացնելու, կարծեմ 3 ընդհանեն նման փորձ է եղել։ Գործադիրի ընդունած հաջորդ որոշմամբ նախատեսվում է, որ պետական հողերի օտարման դեպքում արժեքի 30%-ը կուղարկվի տվյալ համայնքի բյուջե։ Վարչապետը նկատեց, սա ևս մեկ քայլ է էականորեն մեծացնելու թիմերի կարողությունները։ Անշարժ գույքերի մասով, այսինքն շենքշինությունների մասով արդեն իսկ այս որոշումը կայացրել են, գումարած սրան հանքարդյունաբերության ոլորտի հետ կապված ունենք կարգավորումներ, որ ազդակիր համայնքներում ռոյալթիի կարծեմ 2%-ը վերադարձվում է համայնքներին, 2024 թվականի հունվարի 1-ից մենք համայնքներին տրվող դոտացիաների թիվը ավելացրինք և նաև արդեն երկար ժամանակ սուբվենցիոն ծրագրեր ենք իրականացնում, որտեղ ըստ էության համայնքների կարողությունները կապիտալ ներդրումներ իրականացնելու միջին հաշվով կրկնապատկվում են, չնայած շատ դեպքեր ունենք, երբ որ մենք իրականում ֆինանսավորում ենք ծրագրերի 60-70%-ը, սրանով նաև պետական բյուջեի միջոցները համանքային խողովակով ավելի արդյունավետ կերպով մոտեցնում ենք հենց համայնքների բնակիչներին։ Նիստին մասնակցում էին էկոնոմիկայի նորանշանակ նախարար Գևորգ Պապոյանը, հանրային ծառայությունները կարգավորող մրցակցության պաշտպանության հանձնաժողովների նախագահներ Գարեգին Բաղրամյանն ու Գեղամ Գևորգյանը, որոնք վերընտրվել են պաշտոններում, նրանցից վարչապետը ակնկալում է աշխատանքի նոր տեմպ։ Մայա Խաչատրյան, Լուրեր։